Армения его решит։ Ասում Армения его решит статус Ղարաբաղը։ Разве արա Հայաստանի ձեռն ա եղել Արցախի հարցը։ Ասում է Армения решил։ Армения не может решать։ Армению можно наезжать, угрожать։ А угрожал ты сам։ Սա է угрожать արել Հայաստանին, Պուտինն է угрожать արել, ոչ Օբամա, ոչ Քլինթոն, ոչ էս մեկը Տրամպը, Բայդեն, Բայդեն, ոչ Մակրոն, ոչ Սարկոզի, ոչ Ժակ Շիրակ, ոչ մի պետության ղեկավար չուներ պայմանագիր Թուրքիայի հետ, որ պետք է Արցախը հանձնվի Ադրբեջանին։ Միայն ու միայն Թուրքիայի հետ պայմանագիր ուներ Ռուսաստանը, Լենին Աթաթուրք պայմանագրի հիման վրա։ Հարցը Նիկոլի օրոք չի ստեղծվել, ոչ էլ նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյան։ Արցախի հարցը 1921 թվից ծուռ էր, ծուռ բնիկ էթնիկ հայերին չեն ընդունել Հայաստանի մաս, չեն միացրել Հայաստան, տվել են Ադրբեջանին, երբ որ 75%-ը հայ էր։ Այսինքն ադրբեջանցուն տվել է դոկումենտ, քեզ տվել է պատմական իրավական հիմք։ Հասկացաք, հայրենակիցներս, Հայաստանին տվել է պատմական իրավական հիմք 1921 թվին, Ադրբեջանին տվել է փաստաթուղթ, որ քոնն է։ Այսինքն գցել հակասություն երկու ժողովուրդների միջև։ Եթե հայը կուլ է տալիս Պուտինի կամ ռուսական քարոզչամեքենայի խոսքերը, հայը դառնում է իր հայրենիքի կամ հայրենակիցների հանդեպ թշնամի։ Այսօր հայ ազգը դրա համար իրար հանդեպ թշնամացած է։ Հայ ժողովուրդը իր կոկորդ են կրծում։